որ պատվաստման դեպքում այո վարակումից 97.5%-ով է պաշտպանում պատվաստված լինելը լիարժեք, իսկ հոսպիտալացումից 98.2%-ով է պաշտպանում, եթե այսպես շատ կոպիտ հաշվարկ անենք, այնպես որ մենք պետք է այս ուղղությամբ գնանք, հարգելի գործընկերներ, դուք տեղյակ եք, որ այս ուղղությամբ մենք նաև որոշակի իրավական կարգավորումներ ենք արել և հոկտեմբերի 1-ից ուժի մեկ չկմտնի առողջապահության նախարարի հրամանը, որով պատվաստում չունեցող քաղաքացիները ստիպված կլինեն ամիսը 2 անգամ հետազոտության, PCR հետազոտության արդյունքները ներկայացնել աշխատանքի ներկայանալու համար։ Այս թեմայի վերաբերյալ քննարկումները շատ են և ես անկեղծ ասած զարմացած եմ, որ հարցադրում է արվում, թե ինչպես կարելի է, քանի որ PCR տեստը ինքը վճարովի ծառայություն է, տվյալ դեպքում վճարովի է իրականացվելու, հարցադրում է արվում, թե ինչպես կարելի է մարդկանց համար լրացուցիչ ֆինանսական ծախսել, սահմանել, մարդկանց համար ամենևին որևէ լրացուցիչ ֆինանսական ծախս չի սահմանվում, որովհետև մարդիկ այդ ծախսը անելու անհրաժեշտությունը և կարիքը չունեն։ Պետությունը, կառավարությունը հոգում է, որ այդ բոլոր մարդիկ, մեր սիրելի հայրենակիցները, բացարձակապես անվճար ստանան պատվաստում, այսինքն որևէ քաղաքացին ինքն է ընտրում ծախս անի, թե ծախս չանի, և այնպես որ այստեղ քաղաքացիների համար լրացուցիչ ծախս սահմանելու մասին որևէ խոսք չի կարող լինել։ Ելի ուզում եմ ընդգծել, որ մեր ավելի քան 300,000 պատվաստումներից մենք չունենք որևէ հիշատակման արժանի բարդություն։ Ինչ եմ ասում հիշատակման արժանի, որովհետև այո կարող է ջերմությունը բարձրանալ մարդու, ինչպես բոլոր պատվաստումների դեպքում, սկսած կարմրուկից վերջացրած մնացած բոլոր պատվաստանյութերից։ Հաջորդ շեշտադրումը, որ ես շատ հաճախ լսում եմ, հետևյալն է, որ կառավարությունը պատվաստում է կամ չգիտեմ, ինչ-որ փորձում են դրա մեջ դավադրություն տեսնել, կառավարությունը առաջինը ինքն է պատվաստվել, սկսենք սրանից, այս դահլիճում նստած բոլոր մարդիկ, եթե չունեն հակացուցում, բոլորը պատվաստված են, այնպես որ կառավարությունը քաղաքացիների համար որևէ բան անելիս, նկատի ունեմ որևէ կարգ սահմանելիս, նախ մենք ինքներս ենք այդ կարգը պահպանում և սա շատ կարևոր արձանագրում է։ Ես ինքս պատվաստված եմ, մենք բոլորս պատվաստված ենք, մեր ընտանիքի անդամները պատվաստված են, և եթե անկեղծ լինեմ, ես հիմա մտածում եմ, որ նաև բժշկական ցուցումներին համապատասխան, երբ որ մենք հակամարմինների հետ կապված զգանք, որ կա անհրաժեշտություն նորից պատվաստվելու, մենք պետք է դա անպայման անենք, այսինքն սա մի պրոցես է, որով մենք պետք է անցնենք, և այսօր մեր ցուցանիշները պատվաստման բավականին ցածր են, այդ թվում տարածաշրջանային առումով, ու դա իր բացատրությունները ունի, կապված մեր տարվա առաջ կեսում մեր երկրում հաստատված քաղաքական իրավիճակի հետ և դրանից բխող իրավիճակների հետ, բայց հիմա մենք պետք է այս խնդիրը լուծենք և պետք է բաց թողնվածը լրացնենք, պետք է ուրախությամբ արձանագրեմ, որ այս ընթացքում կարողությունները բավականին ծավալվել են, որտեղ երբ որ այս թեմայով մենք առաջին անգամ առողջապահության նախարարությունում խորհրդակցություն ենք ունեցել, այն ժամանակ մեկ օրվա պատվաստման կարողությունը եղել է օրը առավելագույնը մոտավորապես 3,000-3,500, այսօր մենք մոտավորապես կարողություններ ունենք մինչև 10,000 մարդ պատվաստել ամեն օր, և մենք պայմանավորվել ենք, որ այդ կարողությունները ամեն ինչ կանենք, որպեսզի էլ ավելի շատ լինեն, և հաջորդը, որ մենք հստակ պատկերացում ունենք, որ երկիրը պատվաստանյութերի դեֆիցիտ պիտի չունենա, և առողջապահության նախարարությունը պայմանավորվածությունները ձեռք է բերվել, որպեսզի մենք բնականոն այս ուղղությամբ աշխատենք, այնպես որ մեր հայրենակիցներին կոչ եմ անում, իհարկե շատ ուրախալի է, որ ակտիվություն կա, և կոչ եմ անում, որ բոլորը պատվաստվեն, որովհետև դա շատ կարևոր է
մեր երկրում համաճարակային իրավիճակը հսկողության տակ պահելու համար, առողջապահական համակարգը լրացուցիչ չծանրաբեռնելու առումով եւ իհարկե մեր երկրի տնտեսական բնականոն կյանքը շարունակելու համար, որովհետեւ կորոնավիրուսը ցավոք շատ նեգատիվ ազդեցություն է ունենում տնտեսության վրա, նաև եթե մենք չենք կարողանում այն վերահսկողության տակ պահել։ Հիմա մենք ըստ էության եզրային վիճակում ենք եւ պետք է կոչ անեմ բոլորին, որպեսզի կանոնները հակահամաճարակային պահեն եւ առաջին հերթին խոսքը գնում է պատվաստումների մասին, ընդ որում առաջին պատվաստումը ցավոք դեռ լիարժեք չեն կարող պատվաստում համարել, երբ որ երկու ներարկում է ստանում քաղաքացին, այդ ժամանակ նոր մենք կարող ենք համարել, որ լիարժեք պատվաստված է